Ուրեմն Արամիկին քնացրեցի, տները հավաքեցի, լողասենյակը մաքրեցի։ Ամերիկայում էլ էր այտենց։ Ինչն էր այտենց։ Դե սա գաղթականներն էլ սև գործի վրա էին։ Ես կես ժամից կվերադառնամ։ Ուր ես գնում որ։ Գնում եմ աղբը թափեմ։ Հա, բայց աղբը արդեն տարել են։ Նոնային։ Անձի, Նոնան քեզ վեկալը պարսկական ցելոֆանով այսպես փաթթել ա ու տնից դուրս ա շպրտել։ Աղբ թափելով ես բարիշելու տեղ եմ թողնում։ Պրոստը առաջ անգամ եմ տենում, որ թափած աղբը շարունակում ա թափել աղբը։ Ինչ ես նայում, հոպար։ Մի նայ, քեզ արգելված ա նայել։ Իսկ էս աղջիկը էն տղու ընկերուհին ա։ Նախկին ընկերուհին ա։ Բայց իրանք մինչև հիմա իրար սիրում են։ Հա մի կարող ա տնեմ սաղ կինոն քեզ պատմեմ։ Գնա քննելու։ Գնում եմ։ Էս ո՞վ, հա։ Էն տղու զույգ աղբերն ա։ Հա, ճիշտ ա։ Արամիկ, ասի գնա քննելու։ Գնում եմ։ Հա։ Էս ի՞նչ ա ստեղ կատարվում։ Արամիկ! Լավ, բարի գիշեր։ Նայում եմ, ինչ ես անում, արա։ Ես չասեցի ոչ մի հեռուստացույց։ Ես իրան ասի, քեզ չի կարելի տելևիզոր նայել, ինքը ասեց լավ։ Ես ասի գնա քնելու, ինքը ասեց լավ։ Երեխան քո անողնաշարությունից ա օգտվում։ Էդ ես եմ անողնաշարը, այս զիբիլի ավտոն։ Եթե դու համաձայնվել ես, որ Արամիկը ապրի այստեղ, ուրեմն դու քեզ պետք է մեծի պես պահես։ Դե պուլտը տուր ստեղ։ Դու պետք է խիստ լինես։ Ասի պուլտը տուր ստեղ ու գնացիր քնելու։ Այ արդեն լավ ա, ստացվում ա։ Պուլտը տուր ստեղ ու դավայ տուր։ Շատ լավ ա։ Արա, ես կտում քնելու։